2022 թվականի դեկտեմբերի 12-ից առ այսօր Ադրբեջանի զինված ուժերը պարբերաբար խախտել են հրադադարի ռեժիմը։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ Արտյոմ Հարությունյանը մանրամասնում է. Շրջափակման 150 օրվա ընթացքում թիրախավորվել են գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնողները, արձանագրվել է նմանատիպ շուրջ 30 դեպք։ Տվյալ դեպքերի ընթացքում վնասվել է գյուղատնտեսական տեխնիկաներ եւ ավերեգատներ։ Խախտումներ են գրանցվել հանրապետության բոլոր շրջաններում, ընդգրկելով մոտ 1.5 տասնյակ բնակավայրեր։ Մարտունու շրջանի Հացի, Կարմիր շուկա, Թաղավարտ, Միրուշեն, Ճարտար, Բերթաշեն համայնքները, Ամարասի հովիտը, Մարտակերտի շրջանում շրջկենտրոնին հարակից դաշտավայրերը, Ասկերանի շրջանում Խնապատ, Վարդաձոր, Ակնախպուր եւ Նախիջևանի համայնքների ցանքատարածքները։ Ադրբեջանցի դիրքապահները Արցախի խաղաղ բնակիչներին թիրախավորել են բոլոր այն դեպքերում, երբ վերջիններս փորձել են մշակել դիրքերից դիտարկվող իրենց ցանկատարածությունները։ Բարեբախտաբար մարդկային կորուստներ կամ դժբախտ պատահարներ տեղի չունեցել։ Սակայն բոլոր դեպքերով անվտանգության նկատառումներից ելնելով դադարեցվել են գյուղատնտեսական աշխատանքները։ Շրջափակման օրերին թիրախավորվել են ոչ միայն գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնողները։ Թշնամին թիրախավորել է նաև ոստիկանության աշխատակիցներին, երբ վերջիններս իրենց ծառայության վայր էին մեկնում։ Ցավոք, այս անգամ հնարավոր չեղավ կորուստներից խուսափել։ Շրջափակման 83-րդ օրը, մարտի 5-ին, Ադրբեջանի զինված ուժերի զիվերսոն խումբը ներթափանցել է Ստեփանակերտ-Ղայբալի-Շենլիսագոր ճանապարհահատվածը և թիրախավորել ոստիկանության, ազնագրերի և վիզաների վարչության ու ազմակնիշի ավտոմեքենան, որի միջոցով տվյալ վարչության ծառայողները փորձել են կազմակերպել իրենց ծառայակիցների հերթափոխը։ Ցավոք սրտի, այդ փոխհրաձգության ընթացքում զոհվեցին ոստիկանության 3 ծառայողներ և վիրավորվեց 1 ծառայող։ Բացի թվարկված դեպքերից, շրջափակման ողջ ընթացքում Թշնամու կողմից պարբերաբար թիրախավորվել են Մարտունու շրջանի Թաղավարտ գյուղի բնակելի տները։ Կրակոցներ են հնչել նաև այլ բնակավայրերի հարևանությամբ գտնվող ադրբեջանական դիրքերից։ Բոլորը հազանգերի դեպքում ոստիկանության ներկայացուցիչներն այցելել են, տեղում փաստագրել կատարվածը և ընթացք տվել գործին։ Վեհանուշ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օր լրատվական։